Եվ այսպես մենք վերադարձանք տաղավար եւ միջև զրուցել եմ իմ հյուրերի հետ, իմ շատ հարգելի տղաների հետ, ես ուզում եմ ճակփատի հետ կապված նաեւ փոքրիկ հայտարարություն անել, ովքեր դիտում են, սիրելի հայրենակիցներ, կան թե հեռուստաժամը, կարող են իմ անունից գնալ ճակփատ խանութ եւ աննախադեպ զեղջերով գնել կանացի թե մարդկանց կոշիկներ։ Կարող եք հենց այսօր կամ վաղը այցելել խանութ եւ դուք կստանաք ձեր այդ աննախադեպ զեղջերը։ Եվ այսպես մենք հիմա տաղավարում ենք, զրուցում ենք մեր Սերգեյի եւ Դավիթի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Ինչպե՞ս է ձեր տրամադրությունը։ Տեսնում եմ, բայց շատ ուրախ տրամադրություն է։ Շատ լավ է։ Ես արդեն տեղյակ եմ, մոտ 15-20 օր է ես գիտեմ, որ դուք այստեղ եք, մասնակցել եք մի շատ լավ կարևոր համերգի։ Ես էլ եմ մասնակցում, բայց ես դեռ չեմ խոսի, որտեղ դուք ավելի սերտ կապ ունեք, ես մի 1 տարի աճանաչում եմ իմ շատ սիրելի եղբորը Գագիկին, Կիլիկի արտ ստուդիոյի ղեկավարին, եւ խնդրեմ պատմեք, ինչ առիթով եք, Սերգեյ, սկսենք ձեզանից։ Մենք նախ ուզում եմ ողջունել հեռուստադիտողներին եւ ասել, որ նախ Կիլիկի արտ ստուդիոյի հետ աշխատել եմ եւ բավականին լավ սերտ կապերի մեջ ենք եւ ուզում եմ շնորհակալությունս հայտնել Նարինե Սարգսյանի, Արասարակ Սարգսյանների ընտանիքին։ Ես էլ եմ միանում, մեծ գործ են անում։ Նա ջան, մեծ գործ իսկապես կատարելու, անելու, իրենց գործին հավատարիմ լինելու համար եւ այստեղի հայ երեխաների մեջ այդ հայկականը, հայկական հոգին, շունչը, արվեստը ընդհանրապես զարգացնելու համար։ Բնականաբար ես եւ Դավիթը մեծ ուրախությամբ եւ պատիվ է նաեւ մասնակցել Կիլիկի արտ ստուդիոյի 10-ամյակի նվիրված։ Այո, ես տեսա եւ զգացի ձեր նաեւ ձեր ոչի մեջ ձեր բարձր արվեստ կատարումները։ Շնորհակալ եմ։ Իրոք եմ ասում, ես լսեցի, շատ ուրախ եմ, որ կան այսօր մենք երիտասարդներս, որ ամեն մարդ ունի իր ընտրած ժանրը արվեստի։ Ես օրինակ ժողովրդական, կուսանական, դուք ժամանակակից, մեր հեղինակների ժամանակակից կոմպոզիտորների երգեր ինչպես չէ, նաև դուք եք գրում, ինչքան տեղյակ եմ, դեռ կխոսենք։ Դավիթ ջան, նայեցի այդ օրը շատ հիանալի երգեր, մենք այսօր դեռ կվայելենք, ձեր խոսքը։ Ես էլ եմ ողջունում մեր հեռուստադիտողներին, շատ հաճելի են գտնվել այստեղ ձեր տաղավարում, ձեր հյուրը։ Շնորհակալություն եմ հայտնում, որ հրավիրել եք։ Սիրով, սիրով։ Ինչ ասեմ, 10-ամյակ մեր Կիլիկի արտ ստուդիոյի մեծ համերգ էր, սիրուն, լավ, բարձր տրամադրությամբ անցկացրինք համերգը, ինչպես դուք եք հիշում։ Այո, այո, այո։ Բոլոր երգիչները, բոլոր պարողները, բոլորը, ամեն ինչը շատ լավ, բարձր մակարդակի անցավ։ Հոյակապը, շնորհակալություն եմ իրանց հայտնում, բայց կար եւս մեկ համերգ, որը պետք էր կայանար փետրվարի 27-ին Armenian Golden Star-ը։ Այո, այո։ Ինչ-ինչ պատճառներով չի ստացվում, հետաձգվում է համերգը, բայց դա չի նշանակում, որ մենք էլ չենք վերադառնալու։ Չէ, ես գիտեմ, իմ լավ բարեկամ Գորի հետ զրուցել եմ, դա լինելու է, եթե Գորը մի բան ուզում է անի, անում է։ Գորը ֆիքսան է թակաչի production-ի հիմնադիր, հիմնադիրն է եւ Armenian Golden Star-ի դերս մեկ անգամ հիմնադիրն։ Դավիթ, դուք եկել եք այստեղ Ռուսաստանից, Մոսկվայից։ Ընդհանրապես ապրում եմ Մոսկվայում։ Մոսկվայում եք ապրում։ Իմ գործունեությունը կապված է։ Այդ փոքր շատ հակիրճ, Մոսկվայում ի՞նչ գործունեություն եք ծավալում, էլի երկի հետ կապված։ Երկի հետ կապված, կողքից ուրիշ բիզնեսի հետ կապված, տարբեր բաներ։ Բայց երկը շատ հաճելի է, չէ՞, որ ի՞նչ է լինի, երկը չեք կարող։ Երկը մնում է երկը, գիտեք ոնց, եթե ինչ-որ մի որոշ ժամանակի չես եկում, ընկած ես ուրիշ գործերով ես զբաղվում, սկսում ես կարոտել եւ ինքս ինքան կարող ես գիշերվա որ ժամը ուզում ես լինի, գնաս, չգիտեմ, կարոկի կլուբ ընկերներով կամ լավ ժամանակ անցկացնես կամ չգիտեմ, ֆորմայի մեջ մնաս, ֆորմայի մեջ մնաս, դա համար մեկ բանն է, ոնց Սերգեյը ճիշտ ասում, դուք բոլորս երեքս լավ գիտենք, թե ֆորմայի մեջ մնաս։ Գիտեք ոնց, թե օրինակ համերգները, որ հանկարծ ուշա լինում,
իմ համերգների հետ ակապված, կարող է Աշնանը կամ Գառնանը լինի, որ Երևանում միշտ լինում եմ, թարապես տարբեր տեղերում, հյուրախաղերի որ լինում եմ, բայց եթե մի փոքր դադար լինում, օրինակ, փողոց եմ դուրս եկել կամ քաղաք, ման եմ գալիս, սկսում եմ երգել ինձ։ Հա, շատ հաճախ է լինում։ Շատ ձեզ մոտ էլ ասել, սկսում ես քո համար երգելը, մեկ էլ ինչ շուտ անցնում ճանապարհը։ Հա, ճիշտ է։ Անկամ որ երբ որ փողոցում զբոսնելիս, ասենք միամիտ ծանոթ երգ ես լսում, ինքն սկսում ես երգել ու հետո չես կարում մեջիցը հանել։ Այո, ամբողջովին ինքն է այդ երգը, այդ երգը ամբողջովին մեջ։ Այո, Սերգեյ ջան, դուք Հայաստանից եք եկել, Երևանից եւ հեղինակ կատարող Լայշտի Արմենիա ամսագրի Լայշերի Արմենիա ամսագրական ամսագրի խմբագրական խորհրդի անդամ միջազգային մրցույթների դափնեկիր ռադիո հերոստա հաղորդավար։ Այո։ Ես ինչ կաներ։ Երևի քանի համեստի, այո, համեստությունը։ Խնդրում եմ մի քանի խոսքել հակիր ձեր գործունեությունը Երևանում։ Գործունեությունը ինչպես տեսակ տարբեր է, բայց հասցնում եմ, չգիտեմ, ստեղծագործող անձնավորության համար կարծում եմ երբեք ժամանակը չի հերիքում եւ ուզում է անել այնքանը, որքան կարողանում է, որքանին տիրապետում է եւ ուզում է հասցնել ամեն ինչ իր ժամանակին։ Հեղինակ եմ տարբեր մեր հայ արդի հայ անվանի երգիչների, ուրեմն երգերի, ինչպես նաեւ իմ հեղինակային ձայնասկավառակի։ Ինչ վերաբերում է Luxury Armenia, ուրեմն ամսագրի հետ խմբագրական խորհրդի անդամ եմ եւ ունեմ առանձին իմեջերն այնտեղ, ի դեպասամ վերջերս կարծում եմ արդեն ամեն տեղ եմ, որ հարգի է, այսպես ինչ-որ տենդենց է նկատվում, որ երկիչը նաեւ ինչ-որ մի age ունենա, ինչ-որ ամսագրում կամ թերթում վարի եւ այլն, բավականին հետաքրքիր է ինձ համար անձամբ այնքանով, որ նախ առաջին մասնագիտությունը ժուրնալիստիկան է եւ այսպես երկու մասնագիտություններս էլ այսպես հարմարեցնում։ Ինչից։ Ինչից ես ապրել զգում եմ։ Հա։ Ուրախ եմ, որ նման բուրըն գործընթացների մեջ եք Հայաստանում, թե արվեստի, թե խմբագրական։ Հա, եւ միջազգային մրցույթների, ասեմ Դավիթն էլ է, միջազգային մրցույթների դափնեկիր, ես 11 մրցույթ ունեմ եւ Բարք Աստծո միշտ Հայաստան վերադարձել ենք մրցանակներով եւ ունեմ մեկ սկզբունք, որ պետք է մասնակցեմ անպայման այն մրցույթին, որտեղ Հայաստանը դեռևս չի եղել։ Եվ ես Հայաստանի անունը հնչեցնելու լավագույն տարբերակը։ Իհարկե, եւ անգամ ավելին ասեմ, որ արդեն այդ մրցույթների ժյուրիի անդամ եմ դարձել օֆիցիալ, այո, եւ աշխատում ենք, եւ արդեն ես եմ մասնակիցներից այդ տանում այդ մրցույթների եւ Հայաստանի փապատիվը Բարք Աստծո դեռևս բարձր ենք պահում եւ թե դրոշնենք գլխավոր հրապարակներում, ուրեմն կախում, այո, եւ թե Հայաստանի անունն ենք հնչեցնում։ Շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ։ Միշտ մեր արվեստով ես սկզբում նշեցի առաջի բաժնում, որ քանի ազգեր պետություններ մեր ազգին, մեր պետությանը ճանաչել են մեր երկով, մեր պարով, մեր մշակույթով, մեր արվեստով, հիմա դուք հավելեցիք նաև իմ խոսքը։ Ողջունել եմ ոս Սերգեյ, այդպես երբ զանգում ես, որովհետև իրան ինքը չգիտես, քի Երևանի չի, տարբեր երկներ, Երևանը ու ամենակարևորն է, որ միշտ ինքը չգիտես, քի շատ հաճախ լինում է տրանզիտը через Մոսկվա։ Այո։ Մոսկվայով ասեմ ինչի, որովհետև ասեմ ընտանիքս այդտեղ է բնակվում, Երևանում մենակ եմ բնակվում եւ Դավիթը իմ բացի Երևանի, բայց հատկապես ավելի, քանի ծնողներն էլ այնտեղ են, իմ ամենահարազատ ընկերներից է եւ իմ բացակայությունս լրացնում է, շատ հաճախ է գնում իրենց հյուր, շատ հաճախ է լուրեր տանում, դարմ լուրեր տանում, բայց ավելի շատ աերոպորտում գրանցում ունեմ, երբ որ այո, ես երբ որ գալիս եմ, Դավիթը պարտադիր պետք է Մոսկվայի, ուրեմն աերոպորտում ես պետք է տրանզիտ դուրս գամ, Դավիթը պետք է կանգնած լինի մայրիկիս հետ կամ շատ ուրախ եմ, լավ, հիմա Տղաներ ջան, ընդմիջենք մեր խոսքը եւ Դավիթ ջան, մի կատարում լսենք քեզանից, ինչեր երկը կոչում եք, քեզ չեմ ուզում, քեզ չեմ ուզում, ճիշտ է, մենք ուզում ենք, բայց հիմա դիտենք կատարումը, համեցեք Կանթեղի եթերում։ On
անտարբեր ասացիր վերջին անգամ, մոռացիր քո սրտում ես էլ չկամ, խոսքերից այդ անտարբեր մնացին սրտում վերքեր, որոնք կբուժվեն, երբ որ իմ սրտին գարորս է, չեմ կարող ինքս ինձ իմանալ, որ այդքան նվիրվել եմ ու սիրել, կես ճամփի սիրով աղջան, անարդար ու դավաճան, ես քեզ եմ ասում, բոլոր կամուրջներն եմ այրում, ես չեմ ուզում այլևս քո մասին հիշել հետո, ու իմ սրտից ես կփորձեմ ջնջել անունը քո, ու կհանեմ մտքից ամեն վարկյանը մեր ապրած, դու կդառնաս հուշ մոռացած, ես չեմ ուզում այլևս քո մասին հիշել հետո, ու իմ սրտից ես կփորձեմ ջնջել անունը քո, ու կհանեմ մտքից ամեն մարկյանը մեր ապրած, և դու կդառնաս մի հուշ մոռացված, հավասար չէ սիրո կշերքը մեր, նշանին ես դրել էի ողջ մի սեր, ոչ մի հույս դու քո սրտից, ոչ մի երկոքուտ խորքից, ինչ ես նվիրել, դու ինձ պարզապես չես սիրել, ես չեմ ուզում այլևս քո մասին հիշել հետո, ու իմ սրտից ես կփորձեմ ջնջել անունը քո, կհանեմ մտքից ամեն վարկյանը մեր ապրած, դու կդառնաս հուշ մոռացված, ես չեմ ուզում այլևս քո մասին հիշել հետո, ու իմ սրտից ես կփորձեմ ջնջել անունը քո, ու կհանեմ մտքից ամեն վարկյանը մեր ապրած, և դու կդառնաս մի հուշ մոռացված, ես չեմ ուզում նորից քեզ հետ բերել հեռվից, խենչ ժամանակ դե չիշտ քեզ մոռանալ կօգնի ամի, ջնջել անունը քո, ու կհանեմ ամեն վարկյան մտքիցս մեր ապրած, և դու կդառնաս մի հուշ մոռացված, շատ ապրես այս ոճի մեջ, այս հիանալի կատարման համար, հարգելի Դավիթ, ում ստեղծագործություններ հեղինակ մեն են Ավետ Բարսեղյանը խոսքերն ագրել, և Մարտին Միրզոյանը երաժշտությունը, ես Ալովակն էլ նկարել է Հրաչկեշ, այո ճանաչում ենք, ում որ ասեցիր անունները, բոլորն էլ Հայաստանում իմ ընկերներն են եղել, նմանակ շատ ուրախ եմ այս կատարման համար ապրես, և մարտի 20-ին սիրելի հայրենակիցներ, Սուրբ Աստվածածին հայարաքելական եկեղեցու Արմենակ Տեր Պետրոսյան սրահում
մարտի 20-ին ժամը 3-ին 5-ին պետք է լինի մեծ շնորհանդես, իմ նոր CD-ս շնորհանդեսն է բոլորին, իմ հայրենակիցներին, գիտեմ ինչքան շատ են, իմ երկի, իմ երկարվեստի երկրպագումները բոլորիդ հրավիրում եմ այդ երեկոն վայելենք, որտեղ լինելու է շատ հիանալի գեղարվեստական բաժին, ելույթ կունենան համայնքի սիրված արվեստագետները, երաժշտություն, հյուրասիրություն և բնականաբար մեծ սիրով ես երգելու եմ այդ օրը բոլորիդ համար, մուտքը ազատ է, բոլոր ցանկացողները կարող են ներկա գտնվել այդ երեկոյին, մարտի 20-ին, երեկոյան ժամը 5-ին, Աստվածածին եկեղեցու Արմենակ Տեր Պետրոսյան սրահում։ Այսքանը փոքրիկ հայտարարություններ։ Եվ հարգելի, հա, ափսոս, ես նոր դա էի ձեզ սկավառակը կվերցնենք ավելի շուտ։ Սիրով։ Մեր շնորհանդեսը մենք էստեղ կանենք մինչև, այո, եղավ, մեծ սիրով։ Սերգեյ ջան, ես ուզում եմ հարցնել, դուք որպես հեղինակ կատարող երգիչ, ինձ թվում է ունեք նաև ձայնասկավառակներ։ Ունեմ ձայնասկավառակ 1, երկրորդը արդեն ձայնագրման փուլում է, և ոչ այն մի քիչ փոփոխություն կլինի, բայց այն, որ ժամանակակից փափ ուրեմն ժանրի մեջ է լինելու, դա միանշանակ։ Ես առասարակ գտնում եմ, որ յուրաքանչյուր մարդ պետք է երգի այն երգը, որը այն ժանրի մեջ, որը կարողանում է, և չեմ ընդունում բոլոր այն փափ ուրեմն ժանրի, ժամանակակից ժանրի երգիչ երգչուհիներին, որոնք դանդաղ երգերը սարքում են 6-8, այսինքն արագ մեր խնջույքային երգեր, և շատ վատ ուրեմն որակով, կարծում եմ շատերի սրտից կխոսեմ, դա կատարում են, և չգիտեմ, և հետո մեր երգը ուրախ, հա, երգերը անվանում են անորակ, այնպես որ թող յուրաքանչյուրը երգի ինչ ժանրի ուրեմն երգերը որ կարում են, բայց լինի դա որակով։ Այո, ես համարում եմ։ Ձայնասկավառակս 2 տարի առաջ է լույս տեսել, առաջին, որտեղ և հեղինակային երգեր են, և համահեղինակային երգեր են, համագործակցել եմ Հայաստանում հայտնի, կարծում եմ այստեղ էլ, տարբեր հեղինակների, Ավետ Բարսեղյանի, Մարտին Միրզոյանի, Անիտա Վախվերդյանի, այո, շատ-շատերի հետ, և չգիտեմ, շատ տարբեր ուրեմն ձայնասկավառակը իր երգերով տարբեր ուրեմն տրամադրության է, բայց յուրաքանչյուրը կարող է իրեն գտնել էր։ Եղավ, և Սերգեյ ջան, ես ուզում եմ հիմա, որ պետք է դիտենք տեսահոլովակը, թե համերգային կատարում, ինչ երգ է և համերգային, այո, տարբերակ է, անցյալ տարի, այո, Armenian Golden Star Award-ի ուրեմն ժամանակ կատարած երգն էին, երգը կոչվում է «Քեզ», երաժշտությունը Մարտին Միրզոյան, խոսքերը իմն են, գործիքավորումը ևս Մարտին Միրզոյանի, այսպես ընկերական թեմային լավ աշխատանքի մեջ ենք և ստացանք այդ երգը։ Եվ ես էլ ավելացնեմ, այդ թեմային լավ աշխատանքի արդյունքն է, որ լավ, նորմալ ամեն ինչ ընթանում է, և դու արդեն այդ 3 րոպեն, 3.5 րոպեն, բայց գիտեմ տասնապատիկ ինչքան 3.5 րոպեներ, ինչ է եղել կուլիսներում։ Այո, այո, շատ բարդ պրոցես է, բայց ամեն դեպքում գոհ ես լինում արդյունքում։ Եղավ, լավ, հիմա մենք դիտենք մեր Սերգեյի կատարումը սիրով, հարգելի հեռուստադիտող, կամ թեղի եթերում, համեցեք։ Սերգեյ Գրիգորյան և Կիլիկիա Ապտուդյան։ Ինձ է պնդրում, չի խաղաղվում իմ հոգին, դարձյալ գուցե այդ դու ես կամ ես, որ վերջապես հոգուս մեջ սեր ես արթնացնում անցյալ, սրտից ամենի հնչում քեզ է կանչում, չի դադարում քեզ սպասել անվերջ, աստղերը խենթ երկնքում երգ են հյուսում ու ամենուր տարածում են ձեր, քեզ որ դեռ կգաս, որ կժպտաս, որ դեռ կասես սիրում եմ ես, կարծես արևը կգին,
հայրեց իմ հոգին ու չի թողնում մորանալ երբեք ու չեն տալիս ինձ հանգիստ սիրտս ու հոգիս չեն դադարում երգով կանչել քեզ հետ դարձավ սիրո պատմություն գաղտնի փորձություն որ ցանկանում եմ անցնել քեզ հետ երազես ա իրական ու անպայման կասեմ խոսքերը սիրո միայն քեզ որ դեռ կգաս որ կշտաս որ դեռ կասես սիրում եմ որ կսպասեմ որ կկանչեմ հերթից դարձիր մի երկ նորից քեզ որ դեռ կգաս որ կշտաս որ դեռ կասես սիրում եմ որ կսպասեմ որ կկանչեմ հերթից դարձիր մի երկ անցյալի Հարգելի Սերգեյ, իրոք շատ լավ կատարում էր այդ ձեր ասածը, ես լրացնեմ, որ իրոք այդ ոչի մեջ էի դուք, ոչ մեծ էր հակով, ոչ փոքր, իսկը ձեր ոչայինի մեջ իրոք շնորհավորում եմ, շատ գեղեցիկ կատարում էր, թե տեքստի հեղինակին, թե երաժշտության հեղինակին, բոլորին, ովքեր լուման ունեն այսօր այս կատարման համար, այս երգին. Շատ շնորհակալ եմ և շատ ուրախ եմ, որ հավանեցիք։ Այո, ու ինձ թվում է հեռուստադիտողն էլ կհավանի և ես իրենց զանգերին նամակներին անպայման կպատասխանեմ և անպայման ձեզ կփոխանցեմ։ Եվ քեզ Դավիթ, ես էլ ուզում իմանայի, ունեք դուք էլ ձայնասկավառակ, համերգներին մասնակցում եք Երևանում, մի փոքր շատ։ Համերգներին մասնակցում եմ բնականաբար, եթե հրավիրում են, երբեք չեմ մերժում, եթե մերժում եմ, ուրեմն ես իմիջ պատճառ եղել, որ կամ չեմ կարեցի կամ չգիտեմ։ Այո։ Իսկ ձայնասկավառակ ունեմ, 2 տարի առաջ լույս տեսավ ձայնասկավառակը, 14 երգ, ինչպես Սերգեյը ասաց, ինքն էլ աշխատում բոլոր հեղինակների հետ, նույն ձևի էլ ես, շնորհակալ եմ իրանց, որ իրանք մեր կողքին են, մեր երգիչների կողքին են, և Լյուբոյի հարցում կարող ենք իրենց դիմել, և նոր երգ ծնվի, և ուրախացնենք մեր հանդիսատեսին։ Ասեմ, որ մի հատ էլ երգ ունեմ, որ Սերգեյն ա գրել, երաժշտությունը ես եմ գրել, ճիշտն ասած, բայց խոսքերը գրել ա Սերգեյ, երգը երկու լեզվով է, հայերեն և ռուսերեն։ Կարծում եմ շուտով կլսենք։ Շուտով ինձ թվում է կլսենք։ Շատ ուրախ եմ այսօրվա համար, որ հրավերս չմերժեցիք և եկաք իմ տաղավար, որտև ես հաղորդման սկզբում ամեն առաջի հաղորդման նշել էի, որ արվեստի մշակույթի բոլոր ճյուղերից երաժիշտ կլինի, դասական արվեստ կլինի, էստրադա, ժամանակակից արվեստ, բոլորն էլ տեղ ունեն այսօր այս տաղավարում, որտեղ այս տաղավարը մշակույթի արվեստի մարդկանց տաղավար է։ Նմանապես ես և կարծում եմ Դավիթն էլ կասի, նույնպես շնորհակալ եմ հրավերքի համար, ասեմ, որ առաջին հաղորդումը դիտել եմ Երևանից դեռ ինտերնետով, և շնորհակալություն հրավերքի համար, շնորհակալ ենք, որ արվեստի տարբեր ճյուղերը ձեր հաղորդման շնորհիվ տարածում եք դրսում ապրող հայերին և ինչ-որտեղ նաև կրթում իրենց։ Շատ ուրախ եմ մասնակցել։ Շատ ապրեք այսօրվա այս մեկ ժամի համար, այս հագեցած
մեկ ժամի համար, եւ մինչեւ ավարտել իմ հայրենակիցներին եւս մեկ անգամ հիշեցնեմ, մարտի 20-ին երեկոյան ժամը 5-ին իմ նոր CD-ս շնորհանդեսն է իմ շատ հարգելի հայրենակիցներ, բոլոր համայնքին ես սիրով հրավիրում եմ այդ օրը Սուրբ Աստվածածին եկեղեցու Արմենակտեր Պետրոսյան սրահում նորից տեսնելու ես ձեզ, դուք ինձ, վայելենք մեր ժողովրդական կուսանական երգերը, մուտքը լինելու է ազատ, բոլորին սիրով հրավիրում եմ այդ օրը ժողովրդական տոնախմբության, կուսանական երգի տոնախմբության, նաև շնորհավորանքը այդ CD-ի կապակցությամբ, եւ ես գիտեմ ինչքան շատ-շատ են իմ երգի երկրպագուները, եւ բոլորիդ հրավիրում եմ մարտի 20-ին երեկոյան ժամը 5-ին Արմենակ Տեր Պետրոսյան սրահում Սուրբ Աստվածածին եկեղեցու։ Եվ թույլ տվեք այս քանով, հարգելիներս, ավարտենք այսօրվա մեր հաղորդաշարը, իրոք այս շատ ջեն, շատ զուլալ, անմիջական, ոչ մի փակակից փակ բան չկար այսօր այս հաղորդման մեջ, ինչ կար, ասվեց, խոսվեց, վայլեցինք, լսեցինք նաև ձեր երգերը։ Թույլ տվեք շնորհակալություն հայտնել ձեզ, ձեր արվեստի մեջ միշտ լինեք առաջինը, ինչ նպատակ դրել եք այս 2011 թվին, բոլորիդ նպատակները արվեստի մեջ ի կատարածին։ Շնորհակալություն բոլորիս։ Շնորհակալություն եւ իմ շատ սիրելի հեռուստադիտող, իմ հայրենակիցներ, սրանով ավարտում ենք Հորիզոն հեռուստաընկերության Կամթեղ հեռուստաժամի հերթական հաղորդումը։ Մենք կհանդիպենք յուրաքանչյուր կիրակի երեկոյան 6-ից 7-ը։ Սիրով սպասում եմ ձեզ։ Միջնորդ հանդիպում։